ինչպես է գնահատում Հայաստանում ինչպես ասած հակառուսական դրամատիկների գեներացումը եւ Ռուսաստանի արտգործ նախարարները դա վտանգավոր համարում։ Ինչպես է գնահատում եւ Այսինք հակառուսական, որ ասում եք, դուք եք ասում հակառուսական։ Դուք եք որակում Հայաստանը, դեսպանի կանչել են։ Դե իրանք ուզում են, որ ասենք մենք ոնց եղել ենք, մեր պետությունը ենեցել լինի։ Այսինքն մեր փոխարեն իրենք որոշումներ կայացնեն ռուսական իշխանությունները, բայց մենք հիմա ուզում ենք, որ մենք մեր երկրի համար որոշում կայացնենք։ Էս է հիմնական։ Ինչու է Փաշինյանը զանգում մի ամբողջ զանգ։ Հարցրա կասեն։ Դուք որպես պատճառաբար այս ելույթ ունեիք, կարող եք ձեր ելույթը սկսել շնորհավորանքով։ Ուրեմն ինչու չեք շնորհավորել անձամբ։ Ես չեմ շնորհավորի, որովհետև հենց ժամանակը չի։ Իսկ եթե ժամանակը։ Կեքակ ասեմ։ Պարոն Մելքոնյան, իսկ ինչպես եք գնահատում այդ լարված հարաբերությունները, ի վերջո ինչպես պետք է համուսարուցվեն եւ պարոն Փաշինյանի սահմանային այդ լարվածության հետ կապված մի շարք հեռախոսազանգեր ունեցել բազմաթիվ երկրների ղեկավարների հետ, բայց մեր ռազմավարական դաշնակցին Վլադիմիր Պուտինին չէր զանգել։ Պատճառը ո՞րն է ձեր կարծիքով։ Իմ կարծիքով պատճառը այն է, որ արդեն 2-3 անգամ մեր երկրի դեմ էսկալացիա տեղ ունեցել։ Մենք դիմել ենք ոչ հարկնահարձակմանը, ոչ էլ մեր դաշնակից պետությունը։ Ասել են, որ դա սահմանային կռիվներ են եւ արդեն իմաստ չկա իրենց դիմելու։ Անիմաստ է զանգել։ Այո, անիմաստ է։ Լավրովը երեկ ասում էր, որ այստեղ հապկնիստին պայմանավորվածություն եղել է, բայց այսպես հապ ուժեր տեղակայելու մասին, բայց վերջին պահին հայ գործընկերները Լավրովի դա չղարկել են, այդպիսի պայմանավորվածություն եղել է։ Լավրովը ամեն ինչ էլ ասում։ Բոլոր ժամանակներում Լավրովը ասել է, իր ասածը չենք վերցնում, հիմք ընդունենք մեր երկրի համար։ Ինքը անընդհատ ուզում է, որ մի երկիրը տանի կործանը։ Լավրովը։ Այո, Լավրովը։ Ինչպես։ Ես իր ծրագրերը տեսել եք, որ ասենք հայանպաստ լինեն։ Իր բոլոր ծրագրերը Լավրովյան։ Բայց պետք է լինեն Հայաստանի իշխանությունների ծրագրերը, ոչ թե Ռուսաստանի ադվոկատ։ Ռուսաստանը միշտ մեր տեղը որոշել է, մեր տեղը մտածել է։ Մեզ ասել է, թե մենք ուր պետք է գնանք ու մեր բարեկամություն անենք ու մեր չանենք։ Դուք ենթարկվում եք։ Իսկ արևմուտքի ծրագրերն են բարենպաստ դուրս է գալիս։ Ուրեմն մենք հույսը պետք է տնենք մեր վրա, մեր ժողովուրդը պետք է հույս տնի իր վրա։ Բայց նաև մենք պետք է փնտրենք բարեկամներ։ Միչև հիմի կարելի ասել մի 100 տարի առաջ եւ հիմի մենք միշտ մեր հույսը դրել ենք Ռուսաստանի վրա։ Ռուսաստանը այնպիսի պայմաններ է ստեղծել, որ ասենք, կամ պետք է լինի Ռուսաստանը, կամ էլ Թուրքիան։ Էս ինչ է դրված եղել մեր առաջ, կամ Թուրքիան, կամ Ռուսաստանը։ Մենք միշտ որոշել ենք, որ Ռուսաստանը։ Ու նվիրվել ենք Ռուսաստանին միջև վերջ, բայց վերջապես ուրիշ երկրներն էլ կան, որ մենք պետք է բարեկամություն անենք նաև ուրիշ երկրների հետ։ Որ երկրների հետ ենք բարեկամություն անում։ Մենք հիմա սկսում ենք բարեկամություն անել Հնդկաստանի հետ, եվրոպական պետությունների հետ եւ Միացյալ Նահանգների հետ, Իրանի հետ։ Տարբեր, այո, Իրանի հետ։ Զորավարժությունները ինչպես են հնատում, որը կրկին մտահոգություն է առաջ բերել ռուսների մոտ։ Այդ Իրանը։ Տեսեք ինչ եք ասում։ Դու մտածում ես ռուսների մասին, ռուսները ո՞նց կմտածեն մեր մասին, ի՞նչ կանեն։ Մենք որոշում ենք, ու մեր զորավարժություն անենք, նրա հետ էլ անում ենք։ Ո՞վ ինչ կմտածի, թո մտածի։ Էրդողանը Փաշինյանի հետ ցանկություն հայտնել խոսելու Արցախի մասին։ Հիմա Էրդողանը դառնում է միջնորդ, արդեն Արցախի հարց։ Չգիտեմ։ Իսկ այդ վաթարացումը Ռուսաստանի հետ, մեր անվտանգային վիճակը էլ ավելի չի վաթարացնի, պարոն Մելքոնյան։ Ինչ է վաթարացվել, ինչ են գարե մենք Ռուսաստանին։ Ինչ են գարե։ Որ ասել ենք մենք զորավարժություն ենք անցկացնում, ասենք Ամերիկայի հետ, մենք Ֆրանսիայի հետ ուզում ենք բարեկամություն անենք, մենք ուզում ենք Հնդկաստանի հետ բարեկամություն անենք, իրանք ինչ են ծանր տանում։ Թող իրանք իրանց երկրի մասին մտածեն, իրանք որ զորավարժություն են անում ու մետ ուզեն, ու մետ ուզում են բարեկամություն են անում։
Մենք երբևիցե խառնվել ենք իրենց գործերին։ Դե մեր ռազմավարական դաշնակիցն է մտածում են։ Մեր ռազմավարական դաշնակիցը արդեն իրենց ռազմական դաշնակիցը Ադրբեջանն է, մենք չենք։ Որևէ երկիր անվտանգային երաշխիքներ մեզ տալիս է, որ մենք հարաբերությունները այդպես լարում ենք Ռուսաստանի։ Պետք է աշխատենք իրենց հետ, որ տան, ոչ թե օդի մեջ ասենք խոսանք, ասենք դուք էլ այսպես լուսաբանեք, ես ինչ ձևի, ոչ ոք չի ուզենա առանց չարչարվելու ինչ-որ բան անի։ Դրա համար պետք է մենք աշխատենք։ Բոլորս իրար հետ պետք է աշխատենք, որ կարողանանք մեր երկիրը այս վիճակից հանել։ Բանը քան հապկի զորավարժությունների մասն է, միշտ Ռուսաստանն ասում է, Հայաստանը չի համաձայնում եւ մասնակցել զորավարժություններին եւ Հայաստանում ընդունել հապկ։ Հապկը արդեն մենք քանի տարի է։ 21 թվականից տեսել ենք հապկի գործունեությունը Հայաստանում։ Տեսնում ենք թե ինչ արեց, թե ցև լճերում, թե սոտկում, թե ջերմկում։ Հապկը մեզ ասում է ձեր սահմանային կռիվներն է, գնացեք արեք։ Բայց սահմանային կռիվ չէ, մտել են 7 կիլոմետր ջերմկում մտել են մեր տարածքը։ Միչև իրենք չեն արձագանքում։ Հապկի վրա ինչ ուժ տնենք։ Ասենք նորից դիմենք իրանց, ինչ պետք է անի մեզ։ Ոչ բան։ Շնորհակալություն։ Մեր ապագան անվտանգ։ Մեր ապագան Հայաստանն է։